Գյուրով ես ագում կերտայգոր, կալու ժամանակ արջեմի սրում մինգավ, մենք շատ վաղծանք, չիկիցանք ինչտնենք, առակ մոտոքարը դում մեզի պերավ, ամենից ջեպ ջերմակ, վախերնես մենք նա չի վտավ, հետո առակ մը դում կնա, ամեն մարդ դում կնաց. Երեք դարի առաջ մենք դուն նստել էինք, մեր դունն առջև արդու անխով ռումպինգավ, ամեն աբագիները գդրվավ մեր կովը, ես կարձեցի մեր դունին կով շատ պագազին սինգերը, շատ վացանք, դունեն էլանք ուրիշ դուն կացինք, Արջևնիս նստողը ոտքը գդրվավ և մեկ օքի ամերավ։ Ես հոս նստեր եմ նե, ուզելողս չեմ նստած, ուզեմ կաղաք են թուրս էլ էր, բայց մենք մեր կաղաքին մեջ կող ենք այո, բայց ինչ աբլան է, ուզենք գոր, որ թուրս էլ ենք, որով հետև վեր չիգա գսկանք գոր Yani şat gı baxnam, gor yergu dığa unim, dığaneru sıra gı baxnam, gor çem uzer değ işnen, var işnen, tıbrotsu zoroven gı gırgem irenc. Anak mek bor tıjvar gyan gabrik gor havada gısem, amen ankam vor gina gor, yani gıskan gor bidimernin gaylevız, şat baxov gabrik gor, al çenk timanar gor. Yani çem ki derin çvitsem, anamsı bor timatsnis mera, miçe maçkis timatsen çertar gor, mek ahçik mınır, Alina anunov ahçigı vor mera, Havada ամեն մեկ որ բադշկամ գելեմ եւ մամային երեսը գտեսնեմ գսկամ յանի ցավը գսկամ անորվա անորվա եղածը թեր թիմացես չեք հացած ասի եղածը